Adam Hortich. Մարդ մկեղնի, գելնի գերթասար կոչ անելու։ Գերթակոչ անելու կզարգե կացին, կտեսնա որ բուլիկմը ոսկի հելա։ Համա կշալկե կարնի գիկատում։ Կնգան կսե։ Կնիկ, կարջնի չիր իմպերի, հելի թուն դիր վարա, դիր վրեն ուդինք։ Կնիկն է գելնի, թուն դիր կվարա, գլնա պղինց կդնա վրեն։ Կեպե, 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 չեպի, ոսկին, ոսկին կեպի։ Կսե վայ, էդուար խեր նանի ծուկ էղնի, էդի նա կեպի, նա կուտվի, կնիկ, հելի, հելի տանինք թապինք։ Գելնին գբրնին բղնձի կանթեր, կտանին կորձին փողոց։ Կտեսնին էն թարաֆեն հովիվ մգիկա, սուրը մոչխար առեջ գիկա։ Կտեսնի որ էդ դրան առեջ, արև զարգի վրեն կպիլ պստա, կճսցստա, ոսկի է։ Հովիվ նեգիկա, ուր հապան գիտադեմ, որ հելնամ մեջ։ Աղիսսիմ, էն վրաշիկ օրհաներ թապեր էր, կտեսնի որ հովիվ եգերե, հապան տվերի հարեջ գլնա, գբորա կսե, աղպեր, ինչ եք ենիս, մտանի, չեպի, չուդվի։ Հովիվ լե ասեց, ես կտանիմ, թեղ չեպի, չուդվի։ Կսե, որ հմալա, ընձի պան մի դուր, հետև դար։ Հովիվ կսե, արի, իմ ճղի միջեն, վար, օչխար կջոգիս, ճոգատ դար։ Չուղ կիկա գնցնի, գնցնի ձեն չեն է, գեշ կա վրմը կիկա կտեսնա, որ կթեն խլինք կջիրի։ Կսե, հա, վալա, խլավ օչխար նիդայ է, որ կտեն յաղ կջիրի, յաղ։ Կբրնե կարնե կերթա, կարնե կերթա դուր կսե, կնիկ, կնիկ, հաց մի պիր, իդա օչխրի կտեն, յաղ կջիրվի, սրպիմ, ուդիմ, հետև, մորդիմ։ Կնիկ հաց կբերե, գիտա իրկան, տվեց օչխրի կտի առեջ, թամիզ մչորցուց կերավ, սորա թալեց օչխար գետին մորդեց։ Կնկան ասեց, կնիկ, էլի, պշում լե հալվա, կատա էրա, օչխար ենին քրիսա, էրթանք, ագրա հորդիչ բերինք, նստինք, ուդինք։ Գելնի կնիկ հալվա գատակեն է, հրիսա կդնեն, գելնին իրիկ կնիկ դուր կպակին, կերթան, ագրա հորդիչ բերին։ Դուր կպակին, բալնիկ կդնին դրան դրնդին, կունդ մթրիկ լե կզարգին վրեն։ Կերթան Ադամ հորդիչ բերին։ Կերթան, կերթան կտեսնան քարվան մի էն դիեն գիկա։ Կնիկ իրկան կսե։ Ադոնք, ադոնք կացին մեր դուր կբանան։ Մեր հալվեն, գաթեն, հիրիսեն կուտին, իմ ալկեղնի։ Էդա կնիկ կսե։ Աղպեր, աղպեր, մեր դրան բալնիկ, դրուկա դրան դրնդին, կունդմ թրիկ զարգուկ վրեն։ Կաթեն դաշտի մեջ, հիրիսեն թունդրի, չեղնիր թակ բանակուտիկ։ Կարվանչիկ կլսին, բան չսին, կթողին գիկան, էդոնք լե կերթան Ադման հորդիչ բերին։ Ենդոնք որ կերթան Ադման հորդիչի, կարվան գիգա, կբանայդ մարդու դուր, հիրեսեն կուտին, դարդա գաման կդնին թունդիր։ Գաթե կհլնան ուրան ստոբրգներ, կբերին, տաշտի մեջ կենի մծան կդնին։ Մեկ լետուր կպակին, բալնիկ կդնին ուրտեղ, թրքով կծեպին, կթորգին կերթան։ Եդև, էդոնք, իրիկ ու կնիկ, կարնին Ադման հորդիչ գիգան, կերթան կբանան դուր։ Իրիկ կնկան կսե, կնիկ, կնիկ,
Փշումի հիրիսալից ուտինք։ Կնի կորկը բանա թունտիր, չէ ամրան կեղնի, ճանչեր հոտեն կթափին կնգա գլխուն։ Իրի կնգան կսե, կնիկ, կնիկ, իդա ճանչեր չնթողի դու բանենիս, կու գլուխ բրնե, զետոնք պիցում, հետևլից։ Կնիկ, գլուխ որ կբրնե, իրի գբալ թեմ գիկա կնգա գլխուն։ Գվա ճանջեր կսպանե, կնիկ կսպանե, կսպանե կթալե ենդին։ Գելնի հերի լսողաց մոտեն։ Ուրին էշ մկեղնի, կբարնա էրկու պղինց, խարջգատմը, ակիշ մի ու շիշը, կերթը։ Ճամպեն խարջգատն ու ակիշ կարնին իրար։ Կշխ կրդան, կսե, կու տիրու հեր անի ձուգեղնի, կու կև լեգիրի, դոլ կզարգիս, կվերցու են ունք լեգը թալա, պշում լեգերթա հերի լսողաց մոտեն, ավանակ կզրրա, կզարգե ավանակ կսպանի, կսե կու տեր մերերա, դու զուրնակը պչիս, որ ավանակ լեգը սպանա, ինք կմնա մինակ, կմտածե չլդրմիշ կեղնի, կերթա զինք կթալա ջուր, կխեղտվի, կպրծնա ու կազատվի։